Մեր գյուղի ամենաբազմավիրա որն է։ Իսկան կրակում են հրմարը։ Անընդհատ իրանակը։ Իրան պետք է փոխանցել, որպես համար, տաղուշի մարդը երրորդ գյուղն է իրա տարածքում, 400 հեկտար։
Բացի մի որ գազը մի գազով է, կտա հասնեն։ Չէ, օջա, արդեն։ Օջա, ֆլեզան հասնեն, էլի։ Գոնե օղին գազը։ Օջա, գազը գազը կամ գազը։ Գազի գազն էլ հիմա, ասենք, այս խողովակներն են, որ այս հաստության մեծ թանկ խողովակա գնում, դրանից օգտագործում եք մի հատ կոֆե եփելու համար, դա բոլորի համար թանկան։ Եթե ամիսնի լավ կնայք, կնայք թե ինչ հնարավոր է։ Ջուրը պարզ է։ Ջրի հարցը հիմա սկսել է գնալ։ Բան ցանցը ներսում նորմալ վիճակում է։ Ցանցը բարվոք է, նորմալ է։ Ջուրը պարզ է։ Բուհերն ոչ լավ է։ Մեջքան ինչու՞ չի ամեն ինչ մեր հասովորի, հետո գյուղն դից կաշխատի, որ խնդրեմ այն։ Թող գնա սովորի գա աշխատի, հետո՞ա ձեռից բռնի։ Համարտողը լուրի Երևան է։ Դե որովհետև մասնագիտական կարողության զարգացման խնդիրը ավել լավ է աշխատենք։ Հիմա մենք ռեգիոնալ բժշկական կենտրոններ են ստեղծվում, հիմա Դիլիջանում բացվեց, Հմբերյան հիվանդանոցի նորմալ միջակայքում, Իջևանինը, Իջևանը նորմալ է։ Դե ասենք պետք է տենց աշխատենք, ասենք հիմա եթե մենք բժշկի մասնագետին ասում ենք արի կոթյում աշխատի, այս շապը իր մասնագիտական կարողությունը սահմանափակում է, որովհետև բժիշկը պետք է պրակտիկա ունենա, պացիենտներ ունենա, որ ինքն էլ աճի։ Իսկ եկավ ստեղ մնաց, լոկալ իր մասնագիտական ընդունակություններն են նվազելու, արդյունքում էլի ժողովրդն ասելու են մեր բժիշկը բժիշկ չէ, գնալու են Երևան, այդ մարդու կարիերայի գլխին քարը գցելու։ Երկրորդն է մեխանիզմն էլ մենք դրա չունենք, ոնց ենք մարդուն ստիպում, որ արի ստեղ աշխատի։ Եթե տեղացի կադրելի դրամար։ Պա, հիթե չտեղացիք, ձեր հարաբերության ամենահայտնի բժիշկներից մեկը բանիցա, պոտենցիա, դե բերեք թող ստեղ աշխատի։ Բա այնա, ունենք, բա խիչի գալիս։ Չեմ, բացի հետ են չի, ասենք իրա մասնագիտական գծով, այսօր այդ մարդը հարյուրավոր մարդկանց օգնում է, հազարավոր։ Գոթյում որ եկավ նստեց։ Կարևորն էնա, որ ով որտեղ աշխատի, չէ, կարևորն էնա, որ մարդը երբ որ առողջապահական կարիք ունենա, այդ առողջապահական կարիքը բավարար է, թե ստեղ 10 կիլոմետր, 20 կիլոմետր են կողմ ուրիշ բան։ Ժորժ Հաջան, գազի հարց մորանա, դա չեմ մորանա, դե դա համատաս խնդրեմա, բայց այդ ասեմ այդքան պարզ հարց չէ, խնդիրներ։ Ժորժ Ջան, դուք ինչի մասին ասում, որ քանի խոստանն է կլամա։ Լա խոստած եք։ Ինա խոստանակ մեզ մոտ։ Ահա, մոծացին գոր էլացա։ Բայց պատի ինես բանը խոստանա, հաստատ։ Քոչի բանը։ Լավ Ժորժ Ջան, բանը այդ ունեինք այստեղ աշխատանքային նպատակներով, հետո չէի կարա կոթի չմտնեի, մանավանդ ես վերջին իրադարձունից հետո, չնայած չէի կասկածում, բայց ուրախ եմ շատ, որ դուխները տեղնա, հենց որ ձեր բոլորի օջախների նոր տարի շնորհավորը լինի, իմ հարգանքների հավաստի կծես բոլորին, շնորհակալ եմ, որ այս հողին սենց ամուր կպած իրական կարգ է տապալվեց Հայաստանը։ Բուդը արեք, ես չեմ ասում, բուդը մի արեք, ասում եմ ենքան անենք, որ սպարվի, հետո վերջում չտանեք տանք։ Բայց ես ուրիշ բարեմ ասում, ասում եմ, այդ ցանկացած ուտելի ունի իր սրոպ գոտի, ասում եմ մենք սխալ ենք անում, ամսի 31-ին էփում ենք, մի ամիս ուտում ենք, հետո ասում ենք բժիշկ, ուրավ Կոթյում բժիշկ գագավեց առողջապ։ Լավ ու տողալ, նա գոտնես են մտիկ ճանը։ Չէ, հիմի դարը պոխվել։ Ուրեմ է, ուրախ ենք, որ առաջի ղեկավարն ենք, որ սահմանամերդ է համարմուսացում է, ուր է շակեն, որ ժողովրդին փոխնեք,
ընդտոկոս վարկ եք տրված։ Դա մի ինչ ա կատարվում, 3% անց կարծարեմ դասընթացին ստել, մերժվել է, մեր նույն վիճակն։ Հալա թեր հնքին չեմ դիմել, բայց հավաստակ իրը մոտսա։ Ես ուղակի 22% մուտ ունենք, ուշացում չունենք, ու 20 տարյա մուտ ունենք։ Ես հիվանդել եմ պամ, հետո ոչ մեկին ասենք հանչելի։ Դուք ասում եք 2 կովը 4 սարքե, ես 2 կովը 1-ը ծախում եմ, որ իրանց տոկոսը մուտ ունենք։ Թող մեզ էլ տրամադրեն այդ գումարը, ինքն են։ Ինչի չեն տրամադրում։ Ասում տնտեսությունը թույլ է, ցավոտ տանի։ Տնտեսությունը բանկը մասնավորա, դուք մասնավորեք, պետությունն ինչ է անում, պետությունը ուսում, պետք է 2 մասնավորի հարաբերության մեջ պետությունը ո՞նց մտնի։ Մենք կարա ները ոչին, բա ոնց ես 22% եթե վիճակ եմ մուտքը։ Պետք է համոզի չլնեք բանկի համար, պետք է համոզի չլնեք։ Ասում տնտեսությունը թույլ է, 3 միլիոնից ցածր չեն տալի։ Ասում է 3 միլիոնը պետք է ծնտեսություն ունենալ։ Մեքենան բանը ոչ մի բանը չեն արվում։ Պետք է համոզի չլինի, պետք է համոզի չլինի։ Մեքենան գնի ճամանը։ Դե դեր, բայց վարկային պատմությունից է կախված, ես չեմ կարող։ Վարկային պատմությունը մի վայրիկաներ ուշացում չունի ճավտը։ Ոնց ասում է։ Էդ մի բան են չի, թե չէ իրանք են խնդրում մարդ մանգան տալ։ Խնդրում են աշմարի 16%-ով քանի դոլարով մեսնամ։ 16%, 10%-ից նեմ։ Ասեն մեղք է, գել ուղակի 20 տարի այդքան տանել է։ Մի հատ ճիշտ կոնկրետ դեպքը ինչ է հասկանա ճիշտ։ Լավ է, ջան։ Այլեն բանա, ոչ թե բանա, պատերաս մեր գտա։ Մեզ տղես մի տարով ամեզ, իստե Հայաստան ծառայալ է բանակատար, մեզ որ մալապրումա պայմանական ինձ ծառայալ։ Ինձ կին են տղեն, որ պատերաս մակար, իստե է ռոզիսկի աս, ուակ առոշ դատողության են տողը։ Մի մարդը ոնց կարա իրկու պետություն ծառայալ, Մատ կորդինատ վերջ։ Հեսակը վերջ։ Չեմ մատ կորդինատ վերջ։ Հեսակը վերջ։ Հեսակը վերջ։ Հեսակը վերջ։ Հեսակը վերջ։